Արի երեկո, ինչպես եք, հույսով եմ, որ բոլոր դել շատ լավ եք և օրը անցկացրել եք շատ ուրախ և հագեցած։ Ինչևից է, ես նորից խոհանոցում եմ, որպիսի պատրաստեմ ճաշ երեկոյի համար։ Հիմա, ես ուզում եմ ձեզ այսօր ներկայացնել շատ թեթև, շատ հեշտ պատրաստվող, եթե նկատել եք իմ բաղադրատոմսերը շատ թեթևա իր պարունակությամբ և ժամանակի բերումով շատ արագ ստացվում։ Դա երևի իմ օրակարգից է գալիս, որ պետքա մաքսիմալ քիչ լինեմ խոհանոցում, քանի որ տղաներիս ներկայությունը, իմ ներկայությունը նրանց կողքին շատ ավելի կարևոր է։ Ինչևից է, հիմա ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ բանջարեղենով պյուրե, համ օգտակար է, համ համեղ է, այս բաղադրատոմսը կհետաքրքրի փոքր երեխաներ ունեցող մայրիկների համար, խնդրեմ, գույները շատ գեղեցիկ է, մենք ունենք այստեղ կարմիր քաղցր բիբար, ես արդեն մաքրել եմ, լվացել եմ, ունենք մեկ գլուխսող, երեք բջեխ սխտոր, երեք հատ մաքրած գազար, այս չապի, երեք հատ ունենք ինչ, դդմիկ, ունենք երեք հատ դդմիկ և երկու հատ կարտոֆիլ, այստեղ ջրի մեջ եմ դրել, դե որ գույնը չփոխի։ Հիմա, այս ամենը լցնում ենք կացայի մեջ, պտտում ենք խոշոր, ոնց ձեզ հարմարա, քանի որ սա եփելույա միասին և հետո բլենդերով հարելու ենք։ Հիմա ես մի բան էլ էի ուզում ասել, ես բջեղները դնում եմ մի անգամից միասին եփում, բայց եթե երեխաներ չեն ուտելու, խորդ կտայ, որ վերջում, երբ որ բլենդերով հարում եք, վերջում հում սխտորը դնեք, բլենդերով հարեք, դա շատ ավելի համով ա լինում, մի փոքր մրույա ստացվում, դե կախված երևի սխտորից, չգիտեմ, ավելի հաճելի ա լինում, և վերջում արդեն, դե որ Հայաստանի բնակիչները կարող են թարմ կանաչին լցնել, բայց արտերկրի ապրողներ, եթե դե ունենք այդ խնդիրը, որ միշտ չէ, որ թարմ կանաչի կա, կարող են նաև չորացած կանաչի վերջում ավելացնել, բայց դե խորդ չէ դա, եթե թարմ կանաչի կա, այդ բուրմունքը, այդ անուշավը, հոտը կանաչի շատ ավելի ցանկալի է, ես ուտեստին շատ սազում եմ, երբ որ պատրաստ ա լինում, շատ սազում է կանաչ երկար սոխը, մանր կտրատած, վերջում ավելացնում ես և մի ամանել փոքրիկ էտ պաքսիմատները քառակուսի, շատ սազում է, եթե հետը գարնիր չունես պատրաստած, դա ճաշի համար շատ հարմար է, բայց այսօր ես ունեմ իրա հետ գարնիր, ես հեսա ցույց կտամ, մակարոն եմ պատրաստել և հետո վերջում պատրաստել եմ միս, դա ընդամենը 10 րոպե պետք է թավայի մեջ կարմրացնեմ, որովհետև սա շատ շուտ աչորանում և համով չի լինում, երբ որ երկար է սանում. Իսպանացիները դա ասում են ալապլանչը, արվում է առանց որև է տեսակի ձեթով, յուղով չի արվում, պարզապես երկու կողմ խորովածի նման տակացնում ես և մատուցում ես։ Դե ես կաշխատեմ դա եթերով ծույց տա, եթե հնարավոր չլին մեկ ուրիշ որ կպատրաստեմ, բայց սա այսօրվա օրակարգի մեջ է։ Հիմա անցնենք կտրտել, կտրտում եմ միջին չափի, մանրը իմաց չունի, քանի որ եփելու է արագ և հետո հարելու ենք բլենդերով։ Սա եվս իսպանացիների խոհանոցից է, բայց նաև իրենց մոտ այսքան ինգրիդիեն չեր մտնում մեջը, իսպանացիների մոտ այս ամենը կար առանց կարմիր բիբարի և սոխի, այս երկու ինգրիդիենտը ավելացրել ես կեսուրս, որովհետև երբ որ ինք առաջին անգամ պատրաստեց, ասեց, որ իրենց կարիքը համերի համադրության համար կա և հետո որ պատրաստեցի իրոք այդպես էր, շատ սազումա առանց դրա երևի թե սա հետաքրքիր այդքան չեր լիլ, ահն, սոխը հիմա տեսեք, ես
լրիվ չեմ դնի, այսպես, այսա, այս հենց կտորներով, լրիվ չեմ դնի, սխտորները առանց կտրտելու, իսկ բիբարը կարիք չկա շատ մանրացնել, կարող ենք 4 մասով անել, քանի որ շատ արագ է երկում, այսպես, ծույլի ճաշվոց որ լինի սա, էլի, երբ որ որկավոր չես ուզում ոչինչ անել խոհանոցում, ծուլանում ես, բայց պետքա երեխաների համար պատրաստես, այդ կարտոֆիլ մի քիչ մանր կկտրատեմ, որովհետև պետքա շուտ երկի, ինչևից է, ես համարում սա ծույլի ճաշ, որ որը հավես չունենք հաց պատրաստելու, կարելի այդ նման դուպան պատրաստելու, սա կացայի մեջ է արդեն, աղ, կավելացնեմ աղ, ինքեշ դժվարակալիս իմ աղը, կավելացնեմ կարմիր բիբար և վերջ, աղացած կարմիր բիբար, և անպայման կավելացնեմ զեյթունի ձետ, զեյթունի ձետ, որ շատ օգտակարա և շատ համովա լինում, զեյթունի ձետ, հիմա ջուր եմ ավելացնելու, բայց ջուրը պետք է լինի այնքան, որ չծածկի, չծածկի, որով հետև հետոք դե բանջարեղենը, որ երբմա ավելի ջրային մասան առանձնանումա, ատենց արդեն էլ համով չի լինի, ես հիմա ձեզ ցույց տամ, բայց ես հիմա իրան չորացած կանաչի կավելացնեմ, որով հետև թարմ է այսօր չունեմ, իսկ առանց կանաչի այդ կան էլ համով չի լինում, այսպես, ահա, կխառնեմ, և կտնեմ կրակի վրա, ահա, ես հիմա դրել եմ գազոճախի վրա, տեսեք տեսքը, շատ գեղեցիկ գույներով ախորժալի տեսք ունի, հիմա մենք սպասում ենք, որ, մենք չէ, սպասում ենք, որ պատրաստ լինի, ես ինչպես ասեցի, եթե չունեք որևէ գարնիր պատրաստած հետը, շատ սազում է պաքսիմատը կտորներով կտրատած, կանաչ թարմ սոխը, շատ համով արնում, բայց քանի որ ես արդեն ունեմ պատրաստած պլավ, մակարոնով պլավ է սա, ահա, ես մեր մակարոնով պլավ է, սա ինչ պլավ է, բացատրեմ, սա սպանախով, լոլիկով պլավն է, այս կանաչն է, որ տեսնում եք, դա սպանախից է, մեջը պարունակում է սպանախ, իսկ ես կարմին է լոլիկ, լոլիկի հյութ, այդպես էր գրած տուփի վրա, հա, պատրաստել եմ սովորական, ոնց որ մենք միշտ պատրաստում ենք մակարոնները, ավելացրել եմ այ այս աղացած սխտորը, իդեպ եթե նկատել եք, հաճախ եմ սա օգտագործում, մի քիչ ցանել եմ վրան աղացած սխտորը, ավելացրել եմ ձետ վրայից, ես կարծում եմ, որ մակարոնին շատ սազումա ձետը, քանի որ կարաքով շատ ծանր ա լինում, կարաքով կպնում ա իրար այդ մակարոններ, իսկ ձետով լինում ա հատիկ-հատիկ գույնը փայլուն և համը շատ շատ համով, ու խառնել եմ իրար և այսպես ինքը պատրաստա, այսօր ունեմ ճաշացանկում մակարոնը, հիմա պատրաստ կլինի, սա բլենդերով կհարեմ և հետո կպատրաստեմ միսը, ահա մեր պյուրեն ոնց որ պատրաստ ա լինում, սա կխառնեմ, ես իդեպ դրեցի զեյթունի ձետ, բայց կարող եք արևածաղկի ձետ էլ դնել, տարբերություն չկա, հենց պարտադիր չի զեյթունի ձետ լինի, ես մի փոքր կխառնեմ, ինձ կարևորը, որ տեսնեմ գազարնու կարտոֆիլը եղել է, եթե գազարնու կարտոֆիլը եղել է, տեսեք, օրինակ դդմիկը շատ շուտ է եփում, շատ, ոլորտ շուտ է եփում, հիմա ես կստուգեմ տեսնեմ, եթե կարտոֆիլը եղել է, մենք կհանենք ու կհարենք, արդեն համարենք, մեր պյուրեն կար պատրաստա, չէ, ես կարծում եմ, որ եվս մի տասրոպե պետքա մնա, մի տասրոպե պետքա մնա, կամ կարողա մի քիչ էլ քիչ, հարգեմ և կսպաս, պյուրեն պատրաստա, ես հիմա կհարեմ,
Ահա։ Սա մեր պյուրեի վերջնական տեսքն է։ Շատ համեղ է ստացվել, տեսքը, չգիտեմ, իմ կարծիքով ախորժալի է։ Սա էլ մեր փլավն է։ Որպես օրվա բաղադրատոմս։ Դե, սիրելիներս, եթե ձեզ դուր եկավ, կարող եք փորձել, պատրաստել, բարի ախորժակ բոլորին։ Եթե ձեզ դուր եկավ, կարող եք բաժանորդագրվել իմ ալիքին հաջորդ վիդեոները բաց չթողնելու համար։ Ցտեսություն, մաղթում եմ ձեզ բոլորին բարի օր։